մենք ավակ պաշտոնեության մասին խոսեցինք, ամենակարևոր պաշտոնները մենք ներկայացրեցինք հռոմեական հանրապետության մեջ։ Եվ այստեղ պետք է ավելացնենք երկու նկատառում. Ա, այն, որ նրանք իրենց պաշտոնավարությունից հետո մտնում էին սենատ, ծերակույտ, ինչ խորհուրդ ուներ սա։ Դրա համար մենք ուզում ենք բացատրել, որ սենատական ընտրություններ Հռոմում չկային։ Ինչպես ասենք, արդի, ասենք թե պրակտիկայում է ընդունված, որ պարլամենտներում, հա, բոլորը ընտրություններ են կատարվում։ Ինչպես էր համալրվում սենատը, ավակ պաշտոնյաները իրենց պաշտոնավարությունից հետո մտնում էին սենատ։ Իսկ այս ավակ պաշտոնյաները, ինչպես արդեն ասել ենք, բոլորը ինչ էին անում, ընտրովի էին, բայց սենատը ինքը ընտրություններ չուներ, այս է կարևորը։ Նույնտեղ մարդիկ կան, ծերեր էին, որոնք մահանում էին և նորերը գալիս էին նրանց փոխարինելու։ Ամեն տարի, ասենք թե մոտավորապես 25-30 մարդ նորից մտնում է սենատի կազմի մեջ։ Սկզբից սենատի կազմը 100 հոգի էր, օգոստոս կայսեր մոտ, ժամանակ, կեսարի ժամանակ, առաջին դար Քրիստոսից առաջ, մենք դրա մասին 900 էր դարձել։ Եվ երկրորդ, մեզ համար չափազանց կարևոր մի իրողություն։ Մենք ասացինք, որ այսպես կար պաշտոնեության հիերարխիա, աստիճանակարգություն, բայց ի տարբերություն մեզ, աստիճանակարգի վերին հարթության կանգնած անձը, այսենք կոնսուլը, չէր կարող հրամայել իրենից ավելի ստորակա աստիճանի վրա կանգնած պրետորներին, կվեստորներին, էդիլներին, նա չուներ այդպիսի իրավունք։ Բոլորի նկատմամբ գերակա էր օրենքը, նրանք բոլորը ենթարկում էին օրենքին, և գերական չէր կարող հրամայել ստորակային։ Checks and balances, այդպես են արդի անգլերնում դրանք կոչում, զսպումների և հավասարակշռությունների մեխանիզմը դա կոչում։ Եվ դա չափազանց արդյունավետ էր հռոմեական միջավայրում։ Այս երկու նկատառումներից հետո պետք է անցնենք, ասենք, մանր ավելի պաշտոնեության, հա, իրավիճակը ներկայացնելու համար, մագիստրատես մինորես, ամեն տարի Հռոմում ընտրվում են մոտարպես 750-800 պաշտոնյաություն, որոնցից մեծ մաս այս մինորես, այս մանր պաշտոնյաներն էին ներկայացնում։ Դրանք միավորված են էլի կոլեգիաների ձևով, արեսները ղեկավարելու, իստաշապազանց կարևորը, դարբինների, ես ինչ գիտեմ, հրուշակագործների, կոշկակարների և այլն, հա, կազմակերպելու համար։ Կային, ասենք, կոլեգիաներ այս, որոնք ղեկավարում էին բանտերը, կային ոմանք, որ զբաղվում էին շուկաներով, կային ոմանք, որոնք ղեկավարում էին շինարական աշխատանքները, կային ոմանք, որոնք ղեկավարում էին ճանապարհաշինությունը, ակվեդուկները, ջրմուղը չափազանց կարևոր էր, ոմանք բաղնիքները, ռոմեացիների համար բաղնիքը արտակարգ կարևոր իրողություն էր, եթե ժամանակ ունենանք դրա մասին կխոսենք։ Ահա այս բոլոր պաշտոնեությունը, միակ անգամ էլ կրկենք, 750-ից մինչև 800 անձինք ղեկավարում էին հռոմեական կյանքի տարբեր կողմերը։ Նրանք ունեին էլի իրենց գործնեության ինքնակա միջավայրը, և բոլորը էլի եմ ասում, կատարում էին իրենց գործը, ըստ օրենքով իրենց նախատեսված լիազորություններով։ Եթե կար հիերարխիա, աստիճանակարգություն, ապա աստիճանակարգության ամենավերին հարթակում գտնվում էր օրենքը,
եւ արդարությունը եւ ոչ թե առանձին պաշտոնյաները նրանք բոլորը ենթակա էին օրենքի եւ արդարությանը ամենայն դեպս հռոմեական իդեալն էր սա հարկով պատմությունը շատ բազմազան օրինակներ կարող է տալ եւ շեղումներ կային բայց մենք հիմա խոսում ենք այն իդեալի մասին, որով առաջնորդվում էին, այն տեսլականի մասին, որով առաջնորդվում էին հռոմեացիները։ Մյուս հիրողությունը, մենք որ պետք է խոսենք ձեզ հետ, դա հռոմեական քրմությունն էր, քրմական հռոմեական դասն էր։ Ի տարբերություն Հունաստանի, որտեղ կային քուրմեր, բայց քրմական դաս չկար։ Միացյալ ամբողջական քրմական դաս Հունաստանում չկար։ Կային առանձին տաճարների քրմեր, բայց ոչ միացյալ քրմական դաս, ինչպես դա կար Հռոմում։ Այսպիսով Հռոմը տարբերվում էր։ Ինչ գլխավոր աստվածների էին պաշտում հռոմեացիները։ Հետո կային բազմաթիվ աստվածություններ ստեղծվեցին, Բազմաթիվ աստվածություններ սկսեցին երկրպագել, անգամ Դրսից, պրովինցիաներից, Եգիպտոսից, Սիրիայից աստվածություններ ներբերվեցին Հռոմ, բայց նախնական, առաջնային հռոմեական երեք կարևոր աստվածություններն էին համարում. Յուպիտեր, որի իսկական անունն էլ չգիտենք մենք, Յուպիտեր նշանակում է «Օ՜ հայր», Յուպիտեր, որ տիեզերքի, օրենքի, արդարության աստվածությունն էր, երկրորդ աստվածությունը, Կվիրինը, սա ներկայացնում էր երկրային կյանքը, երկրային միջսոցիալական հարաբերությունները, օրենքը երկրային, արդարությունը երկրային, ընտանեկան կյանքը երկրային, ես չգիտեմ, պետական կյանքը ամբողջը Կվիրինի իշխանության ներքո էր ընթանում այս բոլորը։ Երբեմն հռոմեացիները, և շատ հաճախ բարձր ոճով երբ որ խոսում էին, ասում էին իրենց Կվիրիտներ, այսինքն Կվիրինի զավակներ էին իրենց համարում։ Եվ վերջապես երրորդ աստվածությունը, դա Մարս աստվածն էր, որ կապում էր անդաշիրիմյան աշխարհի գժտության կռվի մահվան հետ։ Ուրեմն տիեզերական երեք հարթություններ, երկնքից մինչև երկիր, երկրից մինչև անդրաշխարհ, այս հռոմեացիների ահա հիմնական նախնական աստվածություններն էին։ Հռոմեացիները իրենց դիտարկում էին այս հիմնական աստվածությունների իշխանության ներքո։ Հետագայում մենք խոսենք մշակույթի և այլ հարցերի կապակցությամբ հռոմեական մշակույթի մասին առանձին, բայց հիմա մեզ համար կարևոր է հասարակական ամբողջի դիտանկյունից ահա դիտարկել այս երևույթը։ Ուրեմն երակազմ էր, ինչպես տիեզերքի մասին պատկերացումը, այնպես էլ նրա աստվածությունները։ Երակազմ էր նաև հռոմեական քրմությունը։ Մենք համենայն դեպս արդեն 4-րդ դարից գիտենք, որ քրմությունը հիմնականում երեք հիմնական դասերից էր բաղկացած։ Եվ այդ դասերը ներկայացնում էին հռոմեական, ասենք, հասարակության և հռոմեական գիտակցության բանը, կառույցն էին ներկայացնում։ Առաջինը պոնտիֆիկոս, պոնտիֆիկոս, պոնս պոնտիս, լատիներին նշանակում է կամուրջ, հասարակ-հռոմեացիները և հասարակական գիտակցության մեջ ամրագրված էր մի այսպիսի բան, որ նա կամրջում է այս աշխարհը հանկուսային աշխարհի հետ, այս աշխարհի օրենքները հավերժական օրենքների հետ, պոնտիֆիկոս, սկզբից երեքն էին այս պոնտիֆիկոսները, հետագայում դարձան 16-ը, սրանք ղեկավարում էին ամբողջ քրմական դասը և ղեկավարում էին հռոմեացիների հոգևոր կյանքը, ընտրվում էին կուրիատ կոմիսիաներում, կոմիսիաների այն հնագույն տեսակը, որի մասին մենք խոսել ենք,
Այսինքն ամբողջ հասարակությունը կամ դրա մեծ մասը գնում էր կուրիատ կոմիսիաներին եւ այդտեղ ընտրում էին այս քրմական դասի ներկայացուցիչներին։ Հետագայում Հռոմեական Հանրապետության մեջ մարդիկ, որ ուզում էին քաղաքական մեծ կշիռ ստանալ եւ այլն, դիմում էին այս քայլին, դառնում էին այս քրմական կոլեգիայի ղեկավարներ, Pontificus Maximus, այսպես է վարվել Հուլիոս Կեսարը, որն ուզում էր առանձնանալ եւ 60-ական թվականներին, եթե չեմ սխալվում 63 թվականին Քրիստոսից առաջ, մեծ Pontificus ընտրվեց։ Հիշեցնեմ, որ մինչև հիմա էլ Հռոմի Պապը նաև կոչվում է Pontificus։ Ակապը այս հեռավոր ժամանակներից մինչև այժմ էլ առկա է։ Մյուս քրմական դասը, որի մասին մենք ձեզ հետ պետք է խոսենք, կոչում են աուգուրներ, աուգուր։ Սրանց նախատիպը գալիս էր էտրուսկնական ժամանակներից։ Մենք մի թեթև ընթացքով կխոսենք էտրուսների մասին։ Աուգուրները գուշակություններ էին անում։ Գուշակություններ էին անում թռչունների թռիչքով, երկինքը բաժանել էին քառակուսիների, հա, եւ գուշակություններ էին անում։ Այդ գուշակություններին հավատում էին հռոմեացիները ծայրեցայր։ Բոլոր պաշտոնյաների պաշտոնավարման սկզբում աուգուրները գուշակություն էին անում։ Բոլոր տարիների սկզբին աուգուրները գուշակություն էին անում։ Բոլոր պետական ձեռնարկություններից առաջ աուգուրները գուշակություն էին անում, եւ բոլոր հռոմեացիները հավատում էին դրան։ Մենք ունենք հիմա մի բառ՝ ինաուգուրացիա։ Որտեղից է գալիս այս աուգուրներից պաշտոնավարման սկզբից։ Հիմա մեզանում լրել է այդ գուշակության տարը, բայց ասենք թե առողակարգից պրեզիդենտներն ընտրվում եւ այլն, այս պայմաններում ինաուգուրացիան աուգուր բառից է գալիս։ Եվ երրորդ խումբը կոչվում էր, ասեմ լատիներեն, quinque decis viris sacris faciundis, 15 այրեր, որոնք սրբազան գործողություններ պետք է կատարեն։ Սրանք ղեկավարում էին ամբողջ հռոմեական միջավայրի արարողակարգը, ծեսերը, տոները, սկսած հարսանիքներից մինչև ամենակարևոր պետական գործառույթները։ Ուրեմն հռոմեացին գտնում էր նախապես այս երեք գլխավոր աստվածությունների, հա, Յուպիտերի, Կվիրինի, Մարսի, եւ այս երեք քրմական կարևոր, հա, հաստատությունների, հա, Պոնտիֆիկոսից աուգուրներ եւ 15, հա, սրբազան այրերի մտահոգևոր ազդեցության ներքո։ Եվ հռոմեացիները իրենց զգում էին, էլ եմ կրկնում, այս մտահոգևոր կարևորության միջավայրում։ Մենք ժամանակին ձեզ հետ արդեն խոսել ենք այն մասին, որ հռոմեական իրավունքը լինում էր յուս սակրում սրբազան օրենքի, իրավունքի, և յուս ցիվիլը, և դրական իրավունքի մեջ, բանական իրավունքի մեջ։ Ահա այս երկու կողմերը հռոմեական կյանքի, հա, հավասարակշռվում էին այս վիճակների մեջ։ Հռոմեացին իրեն զգում էր այս երեք իրավիճակների մեջ։ Հանրապետությունը ճիշտ ներկայացնելու համար մեզ պետք է նաև հանրապետության ռազմական ուժը, բանակը ներկայացնել։ Բանակը հռոմեական։ Մենք արդեն ասել ենք, որ սա միլիցիոն բանակ է, համագրվում է, որտեղ քաղաքացիների նախնական կարևորագույն իրավունքներից մեկը կոչվում է յուս միլիտում։ Տարիքն առաջ յուրաքանչյուր հռոմեացի նաև զինվոր է,
Հա, մենք ասել ենք, որ նաև ընտանիքի հայր է, նաև հողագործ է։ Խոսել ենք նախորդ դասախոսությունների ժամանակ։ Եվ նրանք համագրվում են բանակի մեջ ամեն տարի։ Եվ ծառայում են իբրև բանակի զինվոր։ Բանակն ունի իր հիմնական միավորը, որ կոչում է լեգիո։ Լեգիոնիս, սեռական կլինի հոլովը, լեգիո, լեգո բառից է, նշանակում է հավաքում եմ, համաբերում եմ, այդ բայից է նաև լեգո լեքսի լեկտում լեգերը կարդալ, որտև կարդալու ժամանակ ինչ ենք անում, տարերը միավորում ենք հիմասներ ստանալու համար, ունեն լեգիո, լեգիոն, լեգիոնը բաղկացած էր երեք հիմնական մասերից, ա, առաջին, հետիոտն, երկրորդ, հեծելազոր և երրորդ հրամանատարությունը։ Եթե լեգիոնի հասարակ զինվորները, իրենք իրենց զենքը պետք է հոգային, պետությունը նրանց զենք չէր տալիս։ Եվ կրվեին հանուն հայրենիքի և դա համարում էր բարձր պատիվ։ Ապահեցյալները այն մարդիկ էին, որոնք ունեին ավելի բարձր եկամուտ և հասարակական դիրք։ Ապահրամանատարությունը նրանք էին, որոնք ունեին հասարակական շատ բարձր դիրք։ Լեգիոնի կազմը ևս երակազմ էր։ Առաջին շարքում կանգնում էին վելիտները, երկրորդում կանգնում էին հաստատները, երրորդում կանգնում էին տրիարիները, երբ որ տրիարիները ամենափորձված զինվորներն էին, ամենածանր ժամանակաշրջանում էր, որ նրանց մտցում էին ճակատամարտի մեջ, կերտամենում ատ տրիարես վենիտ, բանը հասավ տրիարներին, ճակատամարտը հասավ տրիարներին, այնքան կատաստրոֆիկ էր վիճակը, որ նրանց մտցրեցին ճակատամարտի մեջ, բայց սրանով չի սամանապակում, սրանք շատ ծանր կյանքով ապրող մարդիկ էին լեգիոնարները, ամեն օր մոտարապես 20-30 կիլոմետր կայլում էին, 30-40 կիլոգրամ քաշ իրենց, և զենքը, և հագուստը, և անդերձանքը, ամեն մի տեղ կանգնելուց ճամբար էին ստեղծում, հա, կաստրում նոգտի գիշերելու ճամբար և ամենակարևորը, ամենաերկարը կաստրում հիբերնում ձմերային ճամբարները, որտով ձմերը չէին ճակատամարտում, չէին պատերազմում, այո, և նրանք շատ հիմնավոր ձևով էին կառուցում իրենց ճամբարները։ Ճամբարը ըստ Պոլիբիուս պատմագետի, պատմագրի, Հռոմ քաղաքի մանրակերտն էր։ Ինչ նկատի ունի այս հեղինակը։ Հռոմ քաղաքը ապառազմականացված միջավայր էր։ Հռոմեական կաստրումը ևս ապառազմականա, բոլորը զինվոր էին, բայց ճամբարում ոչ ոք զենք չէր կրում։ Եվ շատ հաճախ իրենց վարժությունները անում էին փայտե նախօրինակներով։ Ուրեմն հռոմեական կաստրումը ապառազմականացված միջավայր էր, անգամ զորավարները զենք չէին կրում, միայն հատուկ ծառայություններ վարող անձիկ էին, որ իրավունք ունեին, այլապես համարվելու էին դավադիր, ձի չէին հեծնում հռոմեական ճամբարի տարածքում։ Ճամբարում ուներ իր չորս դարպասները։ Մի ժամանակ Հռոմը ևս ուներ չորս դարպաս, հետո կառուցեցին 5-րդ և 6-րդ, բայց նախնական վիճակում չորս դարպասներ էին։
հռոմեական ճամբարի շուրջը կար Պոմերիում, նրա սրբազնային տարածքն էր։ Երկու պողոտա, հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք, չորս դարպասներից գալիս էին, հատման կետում ստեղծում էին բանակի ֆորումը, բանակի հրապարակը, որտեղ հավաքում էր բանակը, որ պետք է խորհրդակցեր իր զինվորի հետ։ Այստեղ գալիս է բանակի և հռոմի զուգահեռության մի նոր հարթություն։ Զինվորները ներկայացնում են աշխարհ ժողովը, սպայությունը ներկայացնում է Հռոմի ծերակույտը, զորահրամանատարը ներկայացնում է կոնսուլին։ Շատ հետաքրքիր կառույց կա։ Եվ ովքեր որ պետք է այցելեին այդ բանակ, պետք է համապատասխանեին այս կանոնին։ Ամենամեծ համար մոտ օրինակը Տիգրան Մեծի այցելությունն է, հռոմեական ճամբար, Արտաշատից ոչ հեռու ստեղծված։ Տիգրանը իր թիկնազորով գալիս է, մտնում է Պոմերիումի տարածք, և նրա կողմնակիցները հետ են վերադառնում։ Տիգրանը ինքը գալիս է դարպասների մոտ, հանձնում է զենքը և իջնում ձիուց։ Նա պետք է դա աներ, Պոմպեոսը ևս հռոմեական ճամբարում զենք չի կրում։ Գալիս է, և ձիով էլ ման չի գալիս, գալիս է հրապարակ ճամբարի, որտեղ կանգնած է զորքը, նրան դիմավորում է Պոմպեոսը, հեղինակներն ասում են, Տիգրանն ուզում էր Պրոսկինեաս աներ ծնկել, բայց Պոմպեոսը գրկեց նրան և նստեցրեց իր կողքը, Պոմպեոսը նստած էր Սելլա Կուրուլիսի վրա, իշխանության բարձրագույն աստիճանի, և Տիգրանը նստում է նրա կողքը, այստեղ որևէ ստորացում կարծեմ չկա, պետք է իմանալ հռոմեական կանոնները։ Այնուհետև Տիգրանին կանչում են ճաշկերույթի, սպայակույտի հետ, այսինքն հռոմեական սենատի հետ, այսպես քննարկում են հարցերը։ Լսեք մի հռոմեական ճամբարի գիտակցումը, ինչպիսի հետաքրքիր մեկնաբանությունների տեղիք կարող է տալ։ Բայց կանգ առնենք այսօր այստեղ, շարունակությունը հաջորդիվ։